Haydenikiz rulbanım. Haydenikiz rulbanım yes. Matağlım haydenikiz hamar bajanbem 7 tuna et viçakna anger janan. Haydenikin merats angesen mer sahmaniyem pşal darere paçem ana. Yesen mer inç esem yesen pap takavori tuyna khmem aghper janara. Yesen ara geretsikin lzem sagasnem aghper vonts asem. Yes. Em vaxtl ne Khosrov Kotaki vota katane Germania operatsiya kanay ke ye ait vichakna motas gzhvsnum es ngnav sartit ara anasum lav haskatsank shat hayrenaserek shat isk tsara elek ay hetakirkire tsara elek vayn kamati rudbannem vayn kamatum aper asin du karochi ches kara tsara es du hartatat Du hartatatel ches, asin mi kich ches, as dusa, kalora. Ses em meşteri masa matryoshki nman, ses gnum galis en. Asin du zev chunes tsarayelu ungerjan, du zev chunes voshum ko ban burte. Asetsi, asetsi vons, u voshum Moşum poğa ağasetsi mi? Utazar mayet gınatsi banak. Yes mer banakin matah alnem yes mer men banak ya mal gınatsi. Ar yes de tangeri en tepere paylas nem. Ayet vicha gınatsilem banak. Sen şar ki meş kaynats gündi hiramana tereka basma hafsar gizgast. Asme menum hiramana tar na gormem. Şar ki teriz gormem. Ո՞վ աբան մորսարը վազավրեն վազավրեն ցես վազում եմ ասում եմ վիրը ես քեզ գորում եմ ասում եմ ես քո այն աստղերին հուշ եմ այդ ցես վազա որ տես որ ես այդպես ջիգյարով վազա ինքն է այդպես ջիգյարով ցես գմպոշկիս մյուս փոշկիս նույն ձևի ջիգյարով էլի ոչը մտ հիշողություններին մեռնեմ արա գցեմ ֆլեշկի վրա կուլտամ այդպես Վիճակապ է։ Լավ, իրոք ինձ եւ մեր հերոստատողին շատ հետաքրքիր է թե ձեր սիրած դերասանը ով է։ Ոնց։ Արմեն Ջիգյարխանյանը։ Էս էլ իրա կենացը։ Լավ, հետաքրքիր է։ Դժբախտ դեպքերի ժամանակ, ասենք ոնց եք ձեզ պահում։ Էս վերջերս մեր կոլեկտիվից մեկի տատին էր մահացել։ Հարինը սունիտակ կատաֆալկով ես ուժե։ Սենց իշտում եմ հայոտ իչոսս ճոռ կայնա մեջից հելածս դու պսակները դու բանսս կազմակերպում եմ էլի փողերը տվի խարիոգրաֆը կազմակերպում ա դեմիս կռիշկեմ ասս սա ասես ես վեկալային վրա վազա վերե վազա տենամ ախպեր նստած են դու կաբան տխուր մոսը փողերը հաշվի ճպսի երաժիշտերին զուռնեն դհոլը ավելցավ ընկեր ֆարերը ֆարերը տատի հել հետներս դժա չեմ կարա ոչմ ես Ապեն Ատից հետո ոչմ գնացինք այդպես բան գերեզմաններից հետո ոչ մեկին չեմ թողել թանկ սախին տարել եմ բելլաջո մինչև լուս գիտես ինչ են կարեմ որ էսից ձևս նայեմ գժվում եմ արա անասին Պապկիտ մեռնեմ արա Լավ մի հարց եմ ուզում տալ այ արտարոս դեպքը Մեռնեմ ձեզ Մեռնեմ ձեզ Այ հետաքրքիր է արտարոց դեպքեր ձեր կյանքում ասեք արտարոց դեպք էս վերջես մտատոն մեկ է ջոգեմ ու խալխի կուրս կա իշու դես կոշիկն էլ մանի արսի մտա ներս դուրը բացի մեր սպանիայի տենամ մեկը կնգացեց սիրով ազբախվում ընես ջիգյարով իմ տեղերի վրա իմ տեղերի վրա իմ տան մեջ Մենք էլ դեր ջիգյարի մեռած ենք, արասի լավ չխանգարեմ դու դե փագի, կոֆե մոֆե դրի տենց հելա, ոչմ այ տենց եւս մի ապացույց թե ինչ ջիգյադով աննասուն իսան եմ ես։ Ինչ հարգելի հերոստատողներ, ինձ մնում է ասել, որ այսօր իմ հյուրները աշխարհի ամենաջիգյարով։ Եր մեռ քեզ արա։ Քաղցես։ Արինս դի գիրկես։ Յորինս դի գիրկես։ Ամենաջիգյարով եւ քաղցեր մարդը։ Շնորհակալություն
Այսօր մեզ հյուր են X-Factor նախագծի Gigabit խմբի մասնակիցները։ Գիգոր ջան, ես էլ բազազարդեմ մի կլուբը։ Եկ մտնենք։